Սեպտեմբեր 25-ին ապրոցյան որ եկար աշխատանքի դու բարձրացան ինձ որ ի՞նչ պատմեցիր։ Ինչպես ինչ որ Այսինքն արձակության օրացում արձակված հանգամանքների մաս Իսկ ուրիշ բան չես պատմել։ Ուրիշ կոնկրետ հարց։ Կոնկրետ հարցը հիմա դա, ես դրա մասը ուզում եմ ճշտել հարգելի դատարան։ Ինչ որ ծդում է այդ ժամանակակցությունը։ Այո, օրինակ Իլիա Պետրոսյանը անմիջապես հայտարարություն ցուցում գրել է, թե ոչ։ Դու դրա մասին ինձ բան ես ասել, դրա համար ես ուզում եմ ճշտել։ Դանդրադի դուք չեք ասել, որ Լիլիա Պետրոսյանը ցուցում չէ դրում, ես ու Անգի Ոկասյանը համոզեցի, որ Անգի Սաֆանյանը Սաֆանյանը համոզեցի, որ նա պատասխանեց այն հարցին։ Ես իրավունք չունեմ, ես նա չեմ միջամտան, բայց չի ստացվում։ Ես իրավունք չունեմ, ես Այ ասեցի 2010 թվականի նոյեմբերին արտակուտ ես գնացել, երբ ես գնացել եւ երբ ես վերադարձել։ Էվալուացիոնը ասել։ Որը չեմ ճիշտը ճոկել եք չէ։ Սանց հետո վերադարձել։ Չէ, սանց դու գնացել։ Օտարով քանակը չէ հիշում։ Օրերի։ 15 օր մի ամիս սաուզը։ Չէ, օրերը չեմ ճիշտ։ Եկա դերոս նոյեմբերից կարելի է։ Այսինքն Արմեն Պետրոսյանի աշխատանքի ընդունելու հետ կապված դու ոչ տեսել ես, ոչ խոսացել ես եւ ոչ էլ խոսացել ես։ Բանակը եղել, եկել եք տեսել ես աշխատանքը։ Ես եմ աշխատել։ Ու ինձ սկզբին եք, բայց ոչ չեմ ճիշտ։ Արգելի դատարան, որպեսզի ավելի հստակ եսնեմ, ես ուզում եմ մի փաստաթուղթ հրապարակել ներկայացնել դատարանին, մենք հարցում ենք արել դատական դեպարտամենտի ղեկավարին, թե երբ է Արթուր Եղիազարյան արձակուրդ գնացել եւ երբ է վերադարձել, որի հետ կապված ուզում եմ հնչեցնել պատասխանը։ Հայտնում եմ ձեզ, որ դատական դեպարտամենտի հիդրոտեխնիկական ապահովման վարչության պետ Արթուր Եղիազարյանը համաձայն ՀՀ դատական դեպարտամենտի ռեկավարի 27/10/2010 թվականի թիվ 672 Ա հրամանի 2010 թվականի հոկտեմբերի 25-ից նոյեմբերի 5-ը ներառյալ գտնվել է ամենամյա հերթական արձակուրդը։ Իսկ համաձայն 2010 թվականի նոյեմբեր ամսվա աշխատաժամանակի հաշվարկի ներկայացրի Արթուր Եղիազարյանը 01/11/10 թվականից 05/11/10 թվականին ներառյալ գտնվել է արձակուրդում եւ աշխատանքի է ներկայացրել 2010 թվականի նոյեմբերի 8-ին։ Այսինքն Արթուր Եղիազարյանը աշխատանքի է ներկայացրել նոյեմբերի 8-ին, իսկ Արմեն Պետրոսյանը հրամանը ստորագրվել է նոյեմբերի 10-ին թվականին։ Այսինքն դրանից հետո։ Այո։ Ես պաստառնալուսն եմ ներկայացնել ձեզ։ Դատարանի ներկայացվեց, որ հրապարակված պաստառքը 24 մարտ 2014 թվականին ստորագրված է դեպարտամենտի պաշտոնակատար Գրադյանի կողմից։ Գցվեց գործի նյութերին։ Այսինքն փորձում եք հարցադրումը կառուցել այս Հա, ինչպես կարող է տեղակայնել։ Պաստորը ստացվում է, որ դուք վերադարձել եք արձակուրդից նոր դրամանա եղել է։ Եթե դուք Պոլադյանի հետ էլ չեք զրուցել։ Արմեն Պետրոսյանի Մասիվակյանը ինձ ասում։ արդեն վերադարձել եք աշխատանքի ու ձեր վարչության մարդ են գործողում, մարդ են ընդունելու աշխատանքի ու դուք ոչ մի քննարկման չեք մասնակցել ոչ մի նախապես, այո, նախապես, չեմ ընդունել։ Ոչ։ Հարգելի դատարան, կարևոր որ հարկարություն կա Եղիազարյան դրասուսունքի նախաքննական եւ դատակրության ընթացքում դրասուսունքի վեր վերայեն կապել ուսակավորում եմ հետեւյալը։ Այն, որ ինքը նախապես այդ հարցը քննարկել է Պոլադյանի հետ։ Ինչ հարց։ Արմեն Պետրոսյանի աշխատանքի ընդունվելու հարցը, գործողման հարցը, քանի որ նյութատեխնիկական ապահովման վարչությունը հաստիք չուներ, իսկ վիճակագրության ռեդուկցիան վարչությունը ֆիզիոլոգիական արձակուրդում գտնվող անձի փոխարեն հաստիք ուներ ազատ, այսինքն որ հնարավոր էր պայմանագրային հիմունքներով մարդ ընդունել և գործողել ներկայիս վարչություն, դրա համար այդ հարցը քննարկվել է երկու վարչությունների պետերի հետ։ Եվ այդ մասին
Երկազարանը նշել է անգամ ինչ ծուցում։ Այո, սովորական։ Որդուշ։ Ոսկը վերաբերում է Սուրբ Արմեն Պետրոսյանի մասին, դա հասարակ։ Արմեն Պետրոսյանի մասին։ Ոչ, անդունդերի մասին նրանք չեն կարող քննարկել, որտեղ տարբեր վարչություն են, քանի որ մեկ վարչությունից մեկալ վարչություն պետք է գործում, նրանք քննարկում են այդ հարցը։ Կոնկրետ Արմեն Պետրոսյանի վերաբերյալ, որ ինքնա նշանակվելու ձեր միջև Այսինքն ընդունվումը ձեր համար անհնարակալ է, նանում եք դուք հավանական եք հասկանում։ Հնարավոր է նախաքննության ընթացքում այլ բանակա։ Չէ, դարձի վերաբերյալ։ Կոնտակտները բանի հետ կոնտակտները պետք է միանալ։ Ինչ եք խորհրդարձել։ Որ աշխատող կողմից արի գրողային չէ, այդ հետ կանում։ Գալուց հետո, այսինքն, գալուց հետո։